Միացյալ Հայ Երիտասարդները, համագործակցելով United Shipping ընկերության հետ, ներկայացնում են մի նոր ծրագիր, որի նպատակն է օգնել Հայաստանում անապահով ընտանիքներին ձմեռային վերարկուներ տրամադրելով։ Ես Անիտ Համրազյանն եմ և կոչ եմ անում բոլորին, որպիսի մասնակցեն այս բարի գործին, քանզի մեր միասնականությունը կարող է դառնալ մեր հաջողությունը։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարեք 818-809-6695 կամ հանձնեք ձեր նվիրատվությունները հետևյալ հասցեներում։